Ֆինանսական մեծ տուգանքներ վճարելու փաստի առաջ կանգնած ավտոներկրող վաճառողները էլ չեն ողոքի։ Նեղ սրտում էին, համարյա թշնամական հարաբերություններ են ձևավորվել հարկային մարմինների հետ։ Եթե նախկինում նրանք մի մեքենա վաճառում էին, իսկ հաջորդը օրենքով ձևակերպում նվիրատվություն եւ ազատվում հարկերից, հիմա յուրաքանչյուր մեքենայի գնի 20%-ի չափով եկամտահարկ պետք է վճարեին։ Գումարած միլիոնների հասնող տուգանքներ։ Տասնյակ հազարավոր ավտոներկրողների ողոքին արձագանքած ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանն այս հարցով հրատապարկով հորդոր պահանջով դիմել էր Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանին, ժամեր անց ստացել նրա գրավոր պատասխանը։ Հարկային փոփոխությունների փաթեթի նախագծում նախատեսվում է հարցի վերանայում։ Նախատեսվում է վերանայել օրենսգրքի 147 հոդվածի 16-րդ մասով սահմանված ձեռնարկատիրական գործունեության առարկա համարվող գույքի օտարման դրույթները, այսինքն ինչ միջև այդ բացատրելա, որ նվիրատվությունն էլ է օտարում համարում եւ մասնավորապես նախագծով առաջարկվող կարգավորներով նախատեսվում է Ֆիզանձի կողմից անձնական օգտագործմամբ ավտոմեքենայի օտարումը համարվի ձեռնարկատիրական գործունեության առարկա գույքի օտարում, որևէ անձնական օգտագործմամբ բանը ավտոմեքենա օտարվի ձերբերելուց հետո 365 օրվա ընթացքում եւ այդ առարկայի մասով եկամտային հարկի դրույքաչափը նախատեսվում է սահմանել ավտոմեքենայի վաճարքի գնի 1%-ի չափով, ինչու եկամտահարկ, որովհետեւ ֆիզանձա, ֆիզանձի մասով պարզ է, շահութար կամ պատճիա, 1%-ի չափով, բայց ոչ պակաս, քան յուրաքանչյուր ձիաուժի հաշվով 150 դրամ։ Նախագծի անցումային դրույթներով նախատեսվում է, որ եկամտահարկի պարտավորությունների փոփոխություններին տրվելու է հետադարձ ուժ։ Այն տարածվելու է 2018 թվականի հուլիսի 1-ից հետո ավտոմեքենաների օտարման գործարքի նկատմամբ, իսկ վարչարարություն չի կիրառվի։ Որ մարդիկ չանհանգստանան, որ եկել են նամակներ, որ դուք այսքան միլիոն, միլիոն ու կես, 3 միլիոն, այդքան հարկեր պետք է մուծեն, այդ հարկերը չի լինելու, ամենակարևորը շատ մեծ խնդիր է, որը ցանցվել էին բոլորը մինչև 20 ապրիլի ժամանակ է տրված։ Բոլորը մտածում են, երեք նորից մենք ձեզ ներկայացնում ենք, որ հարկադիր կարող են ուղղել, էլ այս գումարը։ Հա, դա չէ, մարդ։ Ես ուրեմն նրանք այդ ամենը մեր ելույթից հետո այդ ձեր միջամտությամբ Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամներն այսօր հերթական անգամ հանդիպել են խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հետ։ Ավտոներկրող վաճառողների բարձրաձայնած հարցը նաև նրա ուշադրության կենտրոնում էր։ Պարոն Ծառուկյանը լավա տեղյակ է, հաջատեղյակ է այս ամեն ինչից։ Ես ներկայացրեցի հարցը, ինքը տեղյակ էր Երևան նաև մեր հանդիպումից ու շատ իր հետևում է գործընթացներին, այնպես որ նաև պարոն Ծառուկյանի ուրեմն ուղերձներն եմ հղում ձեզ, որ մշտապես մեր խմբակցությունը պատրաստ է եւ մենք շարժվելու ենք մարդու համար։ Միքայել Մելքումյանը ձևակերպում է նաեւ խմբակցության ռազմավարական նպատակը՝ հասնել նրան, որ 2020 թվականի հունվարի 1-ից խնդրին համապարփակ լուծում տրվի։ Պատգամավորը նկատում է կան օրենքներ, որոնք մարտակենտրոն չեն։ Շարունակելու են աշխատել հարկային մարմինների հետ, որպեսզի բիզնեսը կարողանա շնչել։ Պատկերացրեք, 27 տարի է չի լուծվում այս հարցը։ 27 տարի է վարչարական մեթոդներով ավտոներկրողներին տուգանում են։ Այսօր մի իրավիճակ է բացվել, որ վերջապես մենք կարող ենք հարկային դաշտում աշխատել, վաճառել ոչ թե 1 մեքենա, այլ 10, 20, 50։ Ես դա, այսինքն 27 տարի չի եղել այսպիսի։ Մոտ 150,000-ից 160,000 ունեն այդ ստացած նամակները։ Այո։ Այդքան մարդկանց հարցերը հասցեն լուծվեց Բարգավաճ կուսակցության պարոն Մելքումյանի միջամտությամբ եւ մենք բոլորս շատ գոհ շնորհակալ ենք։ Միքայել Մելքումյանը պարտավորվեց զբաղվել պետական մարմինների հետ աշխատել նաեւ ավտոներկրող վաճառողներին անհանգստացնող մի քանի այլ հարցերի կարգավորմամբ։ Որն էր ստեղ ամենակարևորը, անկեղծ եմ ասում, որպես քաղաքացի արդեն, որ ես որպես պատգամավոր հորդորեցի, որ այս հարցը պետք է արդար լուծել, իրենք ընդունեցին եւ ես գողնակություն ստացա, անկեղծ եմ ասում։ Ես որպես պատգամավոր գողնակություն, որ ստացվեց մի որևէ հարց լուծել, բայց դա 150,000 մարդու հարց էր։ Հենց նայում ենք նայել ասելով, դրանք միլիոնավոր դրամներ են ամեն մարդու համար։ Այնպես որ ես կարծում եմ հարցը լուծվեց, բայց հաջորդ հարցը առաջանում է նրանց թոշակների, այդ բիզնեսը քաղաքագիր դաշտ բերելու, ասենք այդ ավտոներկրողների բիզնեսը չլինի էլի, որ այն այսպես դալալային եւ այլ բիզնես, այլ պետք է հարգանքով մոտենալ, որտեղ բյուջե մեծ գումարներ է մուծում եւ մեխանիզմ գտնել նոր հարկային օրենսգրքով, որ նրանք թոշակ ստանան որոշակի եկամտահարկ մուծելու։ Հասմիկ Կոհանյան, Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։